Շարունակվենք մեր ծրագիրը բարի առավոտ եւս մեկ անգամ բոլորին եւ արդեն տաղավարում ես ունեմ հնարավորություն ողջունելու իմ հյուրերին, ասեմ, բավականին հետաքրքիր թեմայից ենք խոսելու, այնպես որ հետևեք մեր ծրագրին, իսկ ես սիրով ներկայացնեմ Հենրիկ Իգիթյանի անվան գեղագիտության ազգային կենտրոնի տնօրեն Վահան Բադալյանը, Կրեավիվա թանգարանի աշխատակից Ֆրանց Բրյուլհարթը եւ մշակութային ծրագրերի համակարգող Զարուհի Կարապետյան։ Բարի առավոտ։ Բարի առավոտ։ Բարի առավոտ։ Ես հասկանում մեր հյուրը արդեն հայերեն խոսում է։ Այո, կամաց-կամաց նաև սովորում է հայերեն։ Շատ լավ։ Եկեք խոսենք այն ընդհանուր գաղափարի մասին, որը միավորել է ձեզ եւ որն արդեն իսկ process-ի մեջ է։ Ուրեմն սա մի հետաքրքիր համագործակցության սկիզբ է կարելի ասել, որը անցյալ տարի է սկսվել։ Հայաստանում մենք հյուրընկալեցինք հանրահայտ շվեյցարական Պաուլ Կլե կենտրոնի Կրեավիվա մանկական թանգարանի տնօրենին եւ արվեստագետ Ֆրանց Բրուլհարթին, ովքեր այստեղ պրեզենտացիա արեցին իրենց կենտրոնի մասին եւ պայմանավորվածություն ձեռք բերեցինք, որ այս տարի Հայաստանում պիտի վարպետության դասեր անցկացնեն մեր կենտրոնի երեխաների համար եւ մասնագետների հետ փորձի փոխանակման հանդիպումներ ունենան։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը, որովհետեւ իրենք մեզ աջակցեցին այս գաղափարը իրագործելու հարցում եւ հուլիսի 21-ից Ֆրանսը արդեն Հայաստանում է 3 օր աշխատեց Վանաձորի երեխաների եւ մասնագետների հետ, 4 օր Գորիսում աշխատեց երեխաների հետ եւ հիմա Երևանում շարունակվում են դասընթացները մինչեւ ամսի 16-ը։ Եվ ամսի 16-ին մենք կամփոփենք հետաքրքիր ցուցադրությամբ այդ բոլոր ստեղծված աշխատանքները Վանաձորից երեխաները կգան հյուր, Գորիսից երեխաները կգան հյուր, ասեմ որ մոտ 600 երեխաներ են մասնակցելու ընդհանուր, այո, ու շատ տպավորիչ ընթացք ունենք, ոգևորված են եւ երեխաները եւ մասնակիցները եւ մեր ուսուցիչները նաեւ եւ Ֆրանսը հուսով եմ I will translate you later. Շատ լավ։ Իսկ մեր հերից ուզում ենք իմանալ ինչ տպավորություններ ունի ինքը, որովհետև աշխատել երեխաների հետ Հայաստանում տարբեր մտածելակերպի, հա, սա երևույթ է։ What impressions do you have from Armenia? Because you work in Armenia with children and it's different maybe for you. What impressions do you have from the workshops in Armenia? I'm always so glad that the questions are so little tiny. What impressions I have from Armenia, from working with children and everything. I just love it. This is really, for me, I get so much respect here. I've been so much loved by the kids. This is just, it's wonderful, actually. It is hard work. They make me work really hard. They, but Yeah, I'm sorry. Հարցերականում շատ փոքր է համեմատած այն տպավորությունների հետ, որոնք ես ունեմ Հայաստանից եւ ունեմ երեխաների հետ աշխատանքից, որովհետեւ այստեղ ես զգացի հարգանք իմ անձի նկատմամբ, իմ աշխատանքի նկատմամբ, սիրված եմ երեխաների կողմից։ Իհարկե ինձ ստիպում է շատ աշխատել, բայց ես դա սիրով եմ անում։ And I hope it will go on. That's the end. Հաջող շարունակություն կունենանք աշխատանքի։ We're talking about different projects, different possibilities of me coming back, not only for the Central Paul Clay, but also as myself, as an artist, doing my own projects in Armenia. Would be, for me, very challenging. And it is such a different world, like Switzerland compared to Armenia. In Switzerland, people are used to get everything. Here, people are not used to get everything, so they're thankful for what they're getting, if it is of a good quality. Մենք հիմա բանակցությունների եւ քննարկումների մեջ ենք, որպեսզի հասկանանք, թե ինչպես կարող ենք համագործակցությունը շարունակել։ Միգուցե մյուս տարի արդեն այցելեմ Հայաստան ոչ թե որպես Կրեավիվայի ներկայացուցիչ, այլ անձնական խոշոր ավելի լայնածավալ ծրագրերը նախագծեր այստեղ իրականացնելու համար։ Տարբերությունը շատ մեծ է Շվեյցարիայի ու Հայաստանի, քանզի Շվեյցարիայում սովորաբար մարդիկ ստանում են այն, ինչ իրենք ուզում են, հասնում են իրենց նպատակներին շատ ավելի հեշտությամբ, քան Հայաստանում։ Այդ պատճառով Հայաստանում բոլորը այնքան երախտապարտ ու շնորհակալ են, թեկուզ մի փոքր անգամ արված Բայց բնության մեջ ընդհանրություն կա։ Շատ հաճախ մեզ ասում են, որ շվեյցարական բնություն ունի։ There's lots of similarities. We don't have a sea like here. We got 4 countries around us.
which are kind of friendly to us. Շատ նմանություններ կան իհարկե մենք ծով չունենք ինչպես դուք, մենք շրջապատված լիճ։ Մենք լիճ։ Սևանը մեզ համար ծով է։ Մենք 4 երկիր, որ մեզ հարևան երկրներն շրջապատված ենք այդ 4 երկրներով։ Շատ լավ, ինձ հետաքրքիր է, ահա եթե ավելացնելու բան կա։ Do you have something to add? Always, never. Միշտ երբեք։ Արդեն ծրագիրը ոնց որ թե մոտենում է հա տրամաբանական այս process-ը գնաց եւ արդեն Երևանով սահմանափակում են եւ ամփոփվում է, հա։ Ինչն էր ձեզ համար անսովոր էստեղ, որովհետեւ հաստատ կլինեն նաեւ անսովոր ինչ որ բաներ, հա։ Առավել եւս երբ դուք շփում ունեք երեխաների հետ, որովհետեւ մեզ միշտ թվում է թե երեխաները դե երեխաներ են, հա, մենք միշտ այսպես ենք վերաբերվում, բայց այդպես չի։ Երեխաները մեկ-մեկ այնց հարցեր են տալիս, որ մեծերը The project is coming to its logical end. What unusual things did you notice during your work with children in Armenia? Maybe some questions by children or Unusual things. You know, children are children all over the world. երեխաներ են ամբողջ աշխարհում։ And they have lots of imagination. Նրանք մեծ երևակայություն And that's ունեն։ a nice part about children. Եվ ես դա եմ սիրում հենց երեխաների մեջ։ I love them to be loud, to be wild, to be chaotic. Սիրում եմ, երբ նրանք բարձր են, վայրի են, աշխուժ են, բայց քաոսային եթե են։ նրանց ինչ որ բան դուր չի գալիս, նրանք ասում են այդ մասին, եթե But if մեծերը they կարող don't են like չասել, something, they always tell երեխաներն about ասում it. են։ Not Here? adults, but children. No. Oh, they just like me. They all of them just like Եթե խոսքը I don't այստեղի know. մասին է, ոչ, որովհետև միգուցե ինձ շատ է See- սիրում, դրա համար չեն արտահայտվում։ They are kind of surprised to have this guy with a white beard in front of them, who is jumping, who is dancing, who is singing, who is doing all kind of weird stuff for them. Եվ That նրանք they're- երբեմն, sorry. նրանք երբեմն անակնկալի են գալիս, երբ տեսնում են ինձ նման սպիտակ մորուքով տղամարդու այս տարիքում, ով թռնում է, պարում է, երգում է նրանց հետ։ And they're not used to it. They also work in teams and not by themselves. So they have to move. They're not used to move while they work, while they paint. Painting in Armenia has a very different tradition. I love that tradition. I have lots of respect for it. Նրանք սովոր չեն այն մեթոդներին, որով ես եմ աշխատում, սովորաբար նկարելու ընթացքում նրանք շարժում են, թռնում են, պարում են, իսկ Հայաստանում սովորաբար նկարչության ավանդույթները այդպեսին չեն, ինչպեսին ես եմ աշխատում, նրանք դրան սովոր չեն, բայց But Vahan made me come here just to open up the minds a bit, getting something new there, like getting a new approach. As he is coming from theater, with me, painting is physical. And that's also important. It's not just in the head, it's not just the talent, it is physical. It's your whole body, it's all of it that you get in. And then color is very sensitive, it's a beautiful energy, and it's just a healthy energy, like your shoes. Եվ այդ պատճառով Վահանը ինձ հրավիրեց այստեղ երեխաների մտահորիզոն ավելի ընդլայնելու, նրանց նոր մեթոդներ եւ տեխնիկաներ առաջարկելու, նոր տեսանկյունից նկարչությանը դիտարկելու համար, եւ քանի որ Վահանն էլ հենց թատրոնի մարդ է, ինձ շատ լավ հասկանում է, որ նկարչությունը ոչ միայն տաղանդի եւ մտքի աշխատանք է, այլ նաեւ ֆիզիկական աշխատանք է, եւ իսկ ինչ վերաբերում է գույներին, գույները շատ զգայուն են եւ զգացական են, ինչպես ձեր կոշիկները։ Ես ուզում եմ անպայման նշել, որ հեռուստատորն էլ հաստատ քաջատեղյակ է, մեր Վահանը, ես այդպես եմ ուզում ասել, որովհետև աշխարհի ամենատաղանդավոր ռեժիսորներից մեկն է ու մենք սովորել ենք միասին ամենասկզբում, նույն վայրում ու հետո ինձ բախտ վիճակվեց խաղալ Վահանի ներկայացումներից մեկում ու ես հպարտ եմ դրանով, որովհետև շատ անգամ երբ խոսքը գնում է Վահանի մասին, ասում եմ ես ու Վահանը միտեղ ենք սովորել ու հպարտանում եմ դրանով։ Այ Վահանը կարողանում է խաղալ գույների հետ, Վահանը կարողանում է տեսնել գույներից այն կողմ, Վահանը կարողանում է կյանքի բերել այն ինչը որ մենք չենք տեսնում եւ դա արտնասում է զգացողությունները ու զգացմունքները։ Ինձ հետաքրքիր է, արդյոք չկա գաղափար ստեղծելու ներկայացում, որոնք խաղան գույների հետ։ Do you have an idea to create a performance that will be played and will be around the colors? Not actually, but I am a portrait painter. So interesting people like Vahan, I usually portray. And this is my performance in color. Yeah. And all I didn't know he was so good. Այդպիսի գաղափար չկա, բայց ես քանի որ դիմանկարներ անող արվեստագետ եմ, իսկ Վահանի նման հետաքրքիր մարդ է, ինձ համար հետաքրքիր է դիմանկար անելու համար, ես այդտեղ եմ ներկայացնում ու պատկերացնում։ Ինձ իմ ներկայացումը դա է։
Նախ շնորհակալ եմ բոլոր ջերմ խոսքերի համար։ Ուզում եմ ասել, որ դասընթացների ընթացքում ենք 2 օր, նաև քանի որ փոքր թատրոն ներառական պարային խումբ կա, որտեղ հաշմանդամություն ունեցող եւ չունեցող մարդիկ են ներգրաված։ Մենք նաև Ֆրանսի հետ միասին վարպետության դաս ենք անելու եւ այսպես ճակերտները բացելով ասեմ, որ հիմա ներկայացում է նախապատրաստում, որը ելի կապ ունի գույների հետ։ Ու այսպես ամեն ինչը շատ լավ համընկել է, կարծում եմ այդ վարպետության դասը, որ Ֆրանսը կանցկացնի, ավելի նոր շունչ կհաղորդի մեր ստեղծագործական process-ին համել։ Այսինքն համենայն դեպս կա ինչ-որ բան։ Անպայման, այո։ What's that? There is something joint to do during the project. Իսկ մեր հյուրը այս ընթացքում ինչ է հասցրել տեսնել բնության եւ խոհանոցի մասին, չէ, որովհետեւ դա պարտադիր է, բայց հա արվեստի հետ կապված ինչ է տեսել այս ընթացքում, ինչով ենք զարմացրել իրեն։ What did you manage to see in Armenia besides cuisine and nature? What did amaze you in Armenia? What did amaze me? Landscapes are beautiful, people are beautiful, the language is beautiful. Calligraphy is beautiful. I am trying to get into it, I'm trying to learn it, and this is like the biggest challenge for me in Armenia, to get that language. Otherwise, it is very touchy for me to be here. Something in Armenia moves me a lot. I came here last year for just 3 days, and I just knew I have to get here. I have to find out what it is. Լանդշաֆտն է ինձ զարմացրել, մարդիկ, լեզուն հատկապես, շատ եմ սիրում ձեր լեզուն, շատ գեղեցիկ է, փորձում եմ սովորել, ճիշտ է, շատ դժվարությամբ է ստացվում, բայց որոշակի հաջողություններ արդեն իսկ ունեմ։ Ինձ համար, երբ անցած տարի 3 օրով ժամանեցի Հայաստան, զգացի, որ ինչ-որ բան դիպավ սրտիս ու հասկացա, որ պետք է եւս մեկ անգամ գալ բացահայտելու, թե ինչն էր դա։ Շատ լավ, յուրաքանչյուր պրոյեկտ սկսում է եւ ավարտվում է, հա, ու ամեն անգամ ավարտվելուց հետո, երբ որ ուզում ես իմի բերես հասկանաս, ու փորձում ես արդեն կետ առ կետ անցնելով հասկանաս թե ինչ տվեց։ Այ պրոյեկտը, այս պրոյեկտն էլ արդեն մոտենում է իր ավարտին տրամաբանական, այ ինչ է կարծում, ինչ է տալու կամ ինչ է տվել մինչև այսօր այս պրոյեկտը արդեն։ What do you think? What are the project results will be? Ես երևի սկսեմ պատասխանել, հետո Ֆրանսը կավելացնի։ Առաջին հերթին, ինչպես Ֆրանսը նշեց, նախ նոր մեթոդների հետ ծանոթություն։ Երեխաները լրիվ նոր աշխարհ են բացահայտում եւ հատկապես Paul Klee-ի, հա, թողած մեթոդներով աշխատելը, թե մեր ուսուցիչների համար, թե երեխաների համար նոր հորիզոններ է բացում։ Շատ հետաքրքիր է այն անցնում դասերը, 2 հանդիպումից հետո արդեն արվեստի գործեր են ստեղծվում, որոնք որ շատ տպավորիչ են, ամսի 16-ին դա կտեսնենք։ Եվ ես կարծում եմ, որ առհասարակ մեր գեղագիտության ազգային կենտրոնի առաքելություններից մեկն է իսկապես կրթական մշակութային հարթակ դառնալ, միջազգային փորձը բերելու Հայաստան եւ մեր փորձն էլ նաեւ ճանաչելի դարձնելու դրսում։ Այդպես մնացածը թող Ֆրանսիա ասի։ You can add something if you And I can add something. Well, I see Armenian tradition and Armenian art. I see what children do at the studios of the NTA, and I'm, wow, that's great, it's fantastic. But it is very, very in one tradition. I'm coming from another tradition, and maybe just trying to get the children who are really interested, and also the teachers who are really interested, to show them how that culture is built up. Like the modern art, like how it is done, what's behind it, how it is going step by step, because it's differently approached. Just to kind of like link the two worlds a bit, because Armenia is very interested in what's going on in the West. So I explain a bit how this works in the beginning. Ես ծանոթացել եմ Հայաստանի արվեստին, ծանոթացել եմ Գեղագիտության ազգային կենտրոնի արվեստանոցների աշխատանքին եւ իսկապես շատ հարգում ու գնահատում եմ այն ավանդույթները, որով աշխատում են Հայաստանում արվեստի ոլորտում։ Ես գալիս եմ մեկ այլ մշակույթից, բերելու մեկ այլ ավանդույթներ եւ այն երեխաներն ու ուսուցիչները, ովքեր իսկապես հետաքրքրված են այդ ավանդույթները, մեթոդներն ու տեխնիկաները բացահայտելու, փորձում եմ նրանց համար ավելի լայն մտահորիզոն բացահայտել եւ նրանց ներկայացնել, թե ժամանակակից արվեստը ինչ նոր մոտեցումներ ունի այսօր աշխարհում։ Հայաստանը հետաքրքրված է արևմտյան մշակույթով եւ ես փորձում եմ դրա ներկայացուցիչը լինել Հայաստանում։
Շատ լավ, եւ ինչ ակնկալիքներ ունենք հետագայում արդեն համագործակցության շարունակվելու կամ կան արդեն ինչ-որ նախագծեր։ Արդեն որոշակի մտքեր կան, փորձում ենք պլանավորել մեր աշխատանքը մյուս տարվա համար, ասեմ դա նույնիսկ մի գաղափար չի, այլ մի քանի, հա, նախագծեր կան, Աստված առաջ, ինչպես ասում են, տեսնենք ինչ կստացվի, բայց որ այս համագործակցությունը մեզ համար շատ կարևոր է եւ մենք ուզում ենք անպայման շարունակել, դա միանշանակ է։ Իսկ մեր հյուրը For me, it's always, right now I'm here for an institution. I'm like in between one Armenian institution and one Swiss institution. I like it when I'm on my own somewhere, not in some sense of institution. So in my mind, it is, I can stay with both of institutions, I like that, but I have to do my own projects. And out of the projects, again, working, every time I do shows, I show my painting, I always work with people. This is always linked. People and color for me is always linked. And so, as for the future, we will try to find out something that has enough space to get out of the institutions more and get more into, I don't know, some new weird spaces, some wild ideas, whatever. This is open, and it's nice with Vahán because he's going for wild stuff. so we might plan something very unusual, maybe not. Very open to it. Ես այստեղ ներկայացնում եմ կազմակերպություն ինստիտուտ Շվեյցարիայից եւ հիմա ես կարծեք աշխատում եմ երկու ինստիտուտների մեջտեղում եմ գտնվում Գեղագիտության ազգային կենտրոնը եւ Պաուլ Կլե կենտրոնի Կրեավիվա թանգարանը։ Իհարկե դա ինձ շատ դուր է գալիս, շատ ուրախ եմ դրա համար, բայց ես սովորեմ անել իմ սեփական նախագծերը, ես այդպես ինձ ավելի ազատ եմ զգում։ Դրա համար հուսով եմ, որ այդ հնարավորությունը կունենամ։ Սովորաբար երբ ես ցուցահանդեսներ եմ անում, աշխատում եմ մարդկանց ու գույների հետ, դրանք ինձ համար երկու կարևոր բաներ, բաղկացուցիչներ են, ովքեր կապվում են եւ շատ կարևոր են իմ աշխատանքի համար։ Հուսով եմ, որ ապագայում հատկապես Վահանի հետ աշխատանքը շատ ավելի հեշտ կլինի, որտեղ ինքն էլ է սիրում շատ ակտիվ աշխուժ նախագծերի եւ պրոյեկտների մեջ լինել։ Հուսով եմ, որ ինչ որ հետաքրքիր բան կմտածենք ապագայի համար։ Շատ լավ, եւ որպես ամփոփում ես ամենին, ինձ հետաքրքիր է, հա, որ գույնը ձեզ հետ կտանեք Հայաստանից։ Which color will you bring with you to Switzerland from Armenia? I always bring red wherever I am. It's just red. I will bring many different colors, and it's all very warm colors, and it's all very hearty colors. I'll bring, how to say, to a place that is rich. I'll bring the little tiny things in life that make it worth living. Ես սովորաբար կարմիր գույնն եմ վերցնում, բայց ես այստեղից կտանեմ շատ տարբեր գույներ, որոնք իմ սրտին դիպան, բոլորը շատ տարբեր են, բայց բոլորը շատ զգայական են եւ էմոցիոնալ են։ Շատ լավ, ցավոք սրտի ժամանակը շատ երկար չէ, որ մենք շատ խոսենք, բայց հաճելի էր բնականաբար, ես ուզում եմ նվիրել մեր գործընկերների կողմից այսպես հաճելի նվերներ ձեզ, այդտեղի կողմից, այնպես որ կարծում եմ այնտեղ կգտնեք եւ մեր հյուրը մինչեւ գնալը նույնպես այնտեղից կգտնի այն, ինչ իրեն հետաքրքիր է։ Շնորհակալություն ձեզ, իսկ դիմանկարների հետ կապված Like in What's that? For the portrait, look what the profile. You want your portrait? Yes. Okay, I'll be back. Շնորհակալություն մեր հյուրերը աշխարհայնատաղանդավոր մարդիկ են, ես անկեղծ եմ ասում, չեմ չափազանցնում ոչ մի բան, այնպես որ հետևեք, որովհետև ծնվում են ու ներկայացում են շատ գեղեցիկ պրոյեկտներ, աշխատանքներ եւ մի խոսքով գույներ այս ամենի մեջ, որովհետև հիմա մեր կյանքի գույները մի քիչ մոխրացել են, մոխրագույն է ավելի շատացել, բայց կան մարդիկ, ովքեր ավելի գունավորում են կյանքը։ Այնպես որ հետևեք մեր ծրագրին, այս պահին կարճատև դադար, այնուհետև գնանք խոհանոց ու հասկանանք ինչ կատարվեց այնտեղ։